Հայաստանը համաձայնություն է տվել Իրանի եւ Եվրասիական տնտեսականության միջև ազատ առևտրի մշտական համաձայնագրի կնքմանը։ Համաձայնագիր, որը կողմերի միջև առևտրային հարաբերությունների կարգավորման տեսանկյունից, կարգավորման ընդլայնման տեսանկյունից բավական լայն շրջանակ է ենթադրում։ Չնայած հանգամանքին, որ այս համատեքստում զարգացումներին առադարձել ենք պարբերաբար, այնուամենայնիվ հարկ ենք համարում ևս մեկ անգամ հիշեցնել, որ կողմերի միջև ժամանակավոր առևտրային համաձայնագիր կնքվել է դեռ 2018 թվականից, հաստացի ուժի մեջ մտել 19-ից, իսկ ահա մշտական համաձայնագրի շուրջ առավել ակտիվ բանակցություններն ու քննարկումները մեկնարկել են 2021 թվականից։ Եվ ահա առաջիկայում կարծես թե մենք մոտենում ենք դրա հանգրվանային վերջնական ուրեմն փուլին։ Միևնույն ժամանակ Իրանի և Եվրասիական տնտեսական միության միջև համագործակցությունը զարգացման հնարավորությունները չեն սկսվում և վերջանում միայն ազատ առևտրի մշտական համաձայնագրով։ Իրանը դեռ նախորդ տարիներին Եվրասիական տնտեսական միությանը մշտական անդամակցության նկատմամբ հետաքրքրություն է ներկայացրել, եւ այս առումով ամենաբարձր մակարդակով հատկապես վերջերս բազմաթիվ մեսիջներ եւ հայտարարություններ ենք լսում առայն, որ առաջիկայում այս ուղությամբ կսկսվեն բանակցությունների շուրջ աշխատանքներ։ Այսինքն սպասվում է, որ առաջիկայում Եվրասիական տնտեսական միության անդամ լիրավանդամ կդառնա Իրանի Իսլամական Հանրապետությունը, ըստ էության ընդլայնելով ԵԱՏՄ 180 միլիոնանոց շուկան, այն համալրելով ևս 80 միլիոնով։ Բնականաբար սա լրացուցիչ զորություն է, լրացուցիչ կարողություն է, ինչպես նաև հնարավորություն, թե ԵԱՏՄ համախառն, այսպես ցուցանիշների եւ համախառն հնարավորությունների տեսանկյունից, այնպես էլ ԵԱՏՄ յուրաքանչյուր անդամ երկրի համար։ Այս իմաստով անշուշտ նաև սա մեզ համար բավական մեծ հետաքրքրություն ներկայացնող է, հատկապես հաշվի առնելով հանգամանքը, որ նույն վերջին հաղորդագրությամբ Իրան-ԵԱՏՄ ազատ առևտրի մշտական համաձայնագրին համաձայնեցման մասով Հայաստանի կառավարության նաև որոշ մանրամասներ հայտնվեցին, ըստ այդմ Հայաստանին հետաքրքրող ապրանքների դեպի Իրան արտահանման մասին որոշ մանրամասներով։ Մասնավորապես նշվում են գյուղատնտեսական որոշ ապրանքներ, որոնք պետք է զորական մակսատուրքերով ներմուծվեն դեպի Իրան։ Իհարկե գյուղատնտեսական մեզ համար խոցելի ապրանքատեսակներ Հայաստանի կողմից առաջարկվել է ԵԱՏՄ մաքսային կանոնակարգով որոշակի սակագնային կվոտավորումներ իրականացնել, այդ թվում սեզոնային կվոտավորումներ իրականացնել, սակագնային կվոտավորումներ արդյունաբերական բնույթի օրինակ պլաստմասե արտադրության որոշ ապրանքներին վերաբերյալ նաև առաջարկ է հնչել։ Ինչ վերաբերում է Հայաստանից դեպի Իրան արտահանմանը, ապա մեզ համար նշվել են արտահանելի առաջնահերթ ապրանքները, այդ թվում օրինակ հանքային և գազավորված ջրեր, ոչ ոգելից խմիչքներ, ծխախոտ, էլեկտրաէներգիայի օգտագործված մարտկոցների հետ կապված որոշակի մաքսային արտոնությունների մասին կա տեղեկատվություն և այլն։ Այսինքն բնական է, որ այս համաձայնագիրը լայն հնարավորություն և այդ հնարավորությունը մեծացնելու բավական մեծ պոտենցիալ առաջացնող համաձայնագիր է, այդ թվում երկկողմ առևտրային հարաբերությունները ընդլայնելու և այս իմաստով զարգացում ապահովելու տեսանկյունից։ Իդեպ հիշեցնենք, որ վերջին հունվար-հոկտեմբեր ժամանակահատվածում վիճակագրական տվյալներով Հայաստան-Իրան երկկողմ առևտրաշրջանառությունը ձգտում է մոտ $600 միլիոն։ Տարբեր մակարդակով հնչած հայտարարությունների համաձայն առաջնահերթ նպատակներից մեկը սահմանվել է երկկողմ հարաբերությունների տեսանկյունից $1 միլիարդ տարեկան առևտրաշրջանառությունը հասցնելու նպատակը։ Հանգամանք, որը զարգացման այս տեմպերի պահպանման պարագայում իրականում իրատեսական է։ Միևնույն ժամանակ հայ-իրանական երկկողմ հարաբերությունների կարևորությունը իհարկե միայն կամ առաջին հերթին գուցե առևտրաշրջանառությունը եւ դրա զարգացումը չէ։ Հիշենք խոշոր նախագծերը, որոնք երկկողմ հարաբերությունների օրակարգում են, եւ իհարկե այս համատեքստում կրկին պետք է հիշեցնենք հայ-իրանական երրորդ էլեկտրահաղորդման գծի վերաբերյալ այդ նախագիծը, որի վերջնաժամ կետը պարբերաբար հետաձգվում է, բայց նախագիծը շատ կարևոր է թե երկկողմ հարաբերությունների ավելի խորացման տեսանկյունից, այդ թվում գազ, էլեկտրաէներգիայի դիմաց ծրագրի ընդլայնման տեսանկյունից, թե նաև այն հանգամանքով պայմանավորված, որ դա ընդհանուր առմամբ հյուսիս հարավ էներգետիկ միջանցքի տեսանկյունից շատ կարևոր բաղադրիչ և կարևոր հանգույց կարող է դառնալ։ Այս իմաստով հույս ունենանք, որ առաջիկայում գոնե նախագիծը ի վերջո իրականացվի և այստեղ արդեն հստակ կունենանք առաջընթաց և կոնկրետ աշխատանքների մեկնարկ։
միևնույն ժամանակ Հայաստանի հետ հարաբերությունների խորացման եւ զարգացման բավական լայն նախաձեռնողականությամբ եւ անթակույց մեսիջներով ու տարբեր նախաձեռնություններով հանդես է գալիս իրանական կողմը եւ առաջին հերթին նաեւ պայմանավորված նախագծերով, տարածաշրջանային ենթակառուցվածքային նախագծերով, որոնց շուրջ նույն իրանական կողմը բավական մեծ հետաքրքրություն ներկայացնում է։ Իհարկե, այստեղ կրկին պետք է հիշենք իրանական նավահանգիստների, մասնավորապես Չաբահար նավահանգստի հետ կապված ուրեմն առաջարկությունը եւ այդ նախաձեռնողականությունը այդ ուղությամբ, որը դեռ 2021 թվականից իրականում Հնդկաստանի հետ համաձեռն համատեղ նախաձեռնողականությամբ Հայաստանը Պարսից ծոցը Սև ծովին միացնող այդ տարանցիկ տրանսպորտային ուղին միացնելու նպատակ ուներ։ Տեղեկությունը այն է, որ այս պահին հայկական կողմը բանակցություններ է իրականացնում իրանական Չաբահարին միանալու հետ կապված։ Իսկ ամենաթարմ տեղեկատվությամբ պարզ է դարձել, որ այդ ոչ միայն Չաբահարին, այլ նաև ևս երկու նավահանգստի, այդ թվում Բանդերբասին, Հայաստանը կկարողանա միանալ առավել դյուր պայմաններով, առավել հեշտ պայմաններով համապատասխան միջմոլորտային հուշագրի ստորագրման պահից հետո։ Իսկ այդ ստորագրման շուրջ բանակցությունները այս պահին ակտիվ քննարկում են։ Սրանք բոլորը գործընթացներ են, որոնք շատ կարևորվում են ոչ միայն երկկողմ հարաբերությունների զարգացման տեսանկյունից, այլ նաև հաշվի առնելով Իրանի բավական մեծ ակտիվությունը տարածաշրջանային, ավելի լայն տարածաշրջանային հետաքրքրությունների համատեքստում, տարբեր ենթակառուցվածքային նախագծերին բավական ակտիվ մասնակցության համատեքստում եւ իհարկե տարածաշրջանային ընդհանուր վերաձևումների համատեքստում։ Այս պարագայում եւս մեկ անգամ պետք է կրկնենք, որ Հայաստանի կողմից ադեկվատ կեցվածքը բարեկամ Իրանի հետ, պատասխան նախաձեռնողականությունը եւ այս ուղությամբ արագ եւ արդյունավետ գործընթացները իսկապես շատ կարեւոր են։ Միևնույն ժամանակ շատ կարեւոր են արտաքին, ընկալելի եւ հասկանալի քաղաքականության իրականացման համատեքստում։